Ռոման Բաղդասարյանը Facebook-յան իր ժողում գրել է. Ինչ քայլեր է պետք ձեռնարկի Արայիկ Հարությունյանը, որպես վերադառնի հայկական Սփյուռքի վzdաղությունը Արցախի իշխանության հանդեպ եւ ստիպի Արցախից հեռացած 75000 արցախտներին վերադառնալ։ Հետաքնություն անցկացնել 1994-ից 2022 թվականների բոլոր սպանությունների վերաբերյալ եւ ձերբակալել դրանում մեղավոր բոլոր գեներալներին եւ պաշտոնյաներին։ Քափանսիկ հետաքնություն ազգացնել Արցախի բանդերում, հատկապես Շուշիի բանդում։ Մտածածին պատרվակներով փակված գործարարների եւ զինվորների նկատմամբ բոլոր խոշտանգումների ծառայելու վերաբերյալ։ Կալանավորել բոլոր դատավորներին, ովքեր դատավճիրներ են կայացրել Արցախի գեներալների եւ ղեկավարների հրամանով։ Ընդունել Արցախի տարածքում ապօրինի գույքի բռնագանձման մասին օրենք։ Արցախում 34 տարվա ընթացքում կառուցվել են 867 հասկայական պալատներ ու կալվածքներ, որոնց տերերը կապչուն են պետբյուջեի հետ։ Սեփականատերերի 95% ոչ մի բացատրություն չունի հարստության ցակման վերաբերյալ։ Պահանջել բռնագանձել եւ փոխանցել զոհված արցախտիների ընտանիքներին պետական կարուժներից հերաշներ բոլոր զինվորներին եւ արկադի ղուկասյանի բակոս սահակյանի եւ արցախի մյուս աշտոնյաների համազարանցիներին հետակնություն ազգացնել չելդրանում սամիթ տնկարանների վերաբերյալ եւ ամբողջ արցախում հայտարարել այն գեներալի անունը ով այնտեղ աճեցրել է կանաջիներ անուշաբույր ապուրներ պատրաստելու համար 2008 թվականի մարտի 1-ին Երևանի փողոցներում տեղի ունեցած սպանդին մասնակցած բոլոր դղામարդկանց ազատել պետական կառույցներից, ձերբակալել զորամասերի այն հրավանադարներին, ովքեր զբաղվել են վառելիքի ուզենքի հապշտակման, դատարեսնել հետապնդումները լրագրողների եւ բլոգերների նկատմամբ, հարգել խոսքի ազատությունը եւ մարդու իրավունքները։ Ստուգել Ստեփան Ակերտի բոլոր զին կոմիսարների աշխատանքը եւ նորից ստուգել բոլոր ճաշտոնյաների գեներալների եւ հարուսների երիախաներին բանակից ազատելու հիմքերը։ Բանակում ծառայելուց ազատել միայնակ մայրերի երիախաներին, հայտարել տնտեսցյալ աճի պլանը եւ ինքնապապավման ճանապարհային քարտեզի մասին, սահմանել խիստ օրենքներ, որոնց համաձայն բյուջետային փողերը հաշտակելու համար patiժը խստացվելու է երեք անգամ աշխատանքից ազատ էր բոլոր այն մարդկանց, ովքեր մինչ օրս չեն սովորել հայերեն եւ արկելել մարդկանց օգտագործել ադրբեջանական բառեր, օրինակ՝ իշե, աչար, բիամքյաս եւ այլն։ Մուտքագրեք Q15։ Հայտարարել այն մարդկանց անունները, ովքեր գողացել են բոլոր բնական հարստությունները վերջին 34 տարիների ընթացքում։ Խոսքը ոսկու 25.000 կարմիր կաղնու ադրուտի շրջանի փայտի մասին է եւ այլն հենց այս քայլերը կարող են վերադարձնել բոլոր 75000 հեռացած արցախիների եւ սփյուռքի հավatը արցախի հանդեպ գնդակը արցախի իշխանությունների դաշտում է գործը ձերն է վիգենց ատելյանը ֆեյսբուքյան իր էջում գրել է մի փոքր տեսարան մի փոքր դրվակ ուրճացնել եւ քաղաքականացնել միայն ընդդիմությունը կաներ ու իրենց ճղճիւ տրամաբանությամբ խորիմաստ Մեկնաբանում են ով ինչպես ցանկանում է։ Այնինչ ընդամենը եղանակը բարնապաստջ էր։ 5-րդ հարցյունը՝ բուն Բովանդակալի ցեման, որը վերաբերվում է տարածաշրջանի անվտանգությանը եւ Հայաստան պետության ինքնիշխանությանը, երրակողմ հանդիպումը դարձրել է Մի հովանոցի պատմություն։ Պա, այլ ո՞նց կլիներ, որ Փաշինյանը Անդրեվանոց չուներ։ Մտավ Պուտինի Անդրեվանոցի տակ։ Եթե Ընդիմության Ումը ներկայացիչների կարծիքով Փաշինյանը Հովանոցային քաղաքականությունը ւն է վարում, ապա հիշեք նախքին իշխանությունների դիพลոմատային անդերկային եւ ռազմավարական կարեւոր նշանակություն ունեցող ու անվտանգային վաճառողական քաղաքականությունը։ Դուք տակից մի խոսեք։ Տասնամյակներ շարունակ տակնակ եղել ոչ թե դե անձრივի պաշտպանվելու, այլ տակից խաղեր տալու, որเปզի Հայաստանն էլ մցնեք հայերով հանդերձ Հյուսիսային Սառակամու ազդեցության տակ գետռանալ Ալիևի անիմաս ժպիտին ու Փաշինյանի adekvat լուրջ բախվացքին այստեղ էլ համամատություն են անում ինչը շատ տառինակ է քանի որ ծիծաղելու առիճ ունենք պատկերացնում եմ նաև Փաշինյանի մի նշուլ ժպիտի դեպքում ինչպիսի վիրավորական բարերով կանդատություններ կհնչեր փաստորեն ճիշտ եմ թեմա կա ժպտար էլի թեմա կա այսինքն Փաշինյանը ձեր համար թեմա իսկ դուք գիտեք որ ինքներդ ոդից գլուխ անդուր թեմա եք Այդօր երակող մանդիպանը պետք չէ զարմանալ, եթե անդրադառնան ավելի անիմաստ ու ոչ կարևոր թեմաներին։ Այս ամենը խոսում է այն մասին, որ ընդդիմությունը բաց արձակ ասելիք չունի։ Միակ ասելիքը Փաշինյանի իրաժարականն է, որը չի լինելու, ինչքանэл համա ազգահանրահավաքներ լինեն։ Մեր վարչապետի ելույթը վերաբերվում էր Հայաստանի եւ Լեռնային Ղարաբաղի անվտանգությանը։ Այս կարևորագույն թեման պետք է քննարկել՝ ոչ թե Անիմաստ Հովանոցա ցավով թերապիա։ Մի Հովանոցի պատմությունը մեզ ոչինչ չի ասում։ Կարևորը այն է, ինչ բնդում են անդիմադիրները, ինչպես եւ վերջապես հաստատվում է, որ միջազգի չի լինելու։ Փաշինյանի խոսքը, ասելիքը, վստահեմ, որ բխում է Հայաստանի Հանրապետության շահերից եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահից պետք է հաղթահարել բոլոր դժվարությունները, ապրել խաղաղ երկընկիտակ ու անընդհատ շարունակել աշխատանքները երկարատև խաղաղության հասնելու համար։ Ահա թե որն է առաջնային ու շատ բարդ խնդիրը, որի լուծումը իրականություն դառնա իշխանության բազմաչարչար աշխատանքների շնորհիվ։ Իգիտություն անդիմությանը Փաշինյանը Հովանոց ունի։ Իսկ ամենամեծ Հովանոցը ժողովուրդն է։ Հայաստանի հարաբերություն եւ ԻԻՀ-ի միջև ստորագրվել է բնական գազի ոլորտում համագործակցության մասին փոխնդերման հուշագիր։ Ռադարը եմը գրում է։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարճատև աշխատանքային այցе կատարել Իրանի իսլամական հանրապետություն։ Թեհրանի միջազգային օտանավակայանում վարչապետին դիմավորել է ԻԻՀ-ի փոխնախագահ Մասուդ Միր Քազեմին։ Այնուհետեւ վարչապետ Փաշինյանն ուղևորվել է Սադաբադ պալատ։ Այստեղ ԻԻՀ նախագահ Էբրայիմ Ռայսին ողջունել է վարչապետ Փաշինյանը նյանին եւ տեղի ունեցել դիմավորման պաշտոնական արարողությունը Միջբանակցությունների սկսվել է Հայաստանի տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը եւ Իրանի ավտի փոխնախարար Գազի ազգային ընկերության տնորեն Մաջիդ Ջեգենին ստորագրել են բնական գազի ոլորտում համագործակցության մասին փոխնդերման հուշագիր նախ տեղի ունեցել Հայաստանի եւ Իրանի առաջնորդների ող ապա online վացկասմով հանդիպումը ծուրսակիցները քննարկել են Իրանական հարաբերությունների եւ հայ հարաբեր ությունների զարգացման առնչվող օրակարքային մի շարք հարցեր։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել առևտրատնտեսական կապերի ընդլայնման, առևտրաշրջանառության ծավալների շարունակական ավելացման հարավորություններին։ Մասնավորապես ընդգծվել է այդ ծավալները տարեկան 3 միլիարդ դոլարի հասցնելու անհրաժեշտությունը, ինչի համար ըստ վարչապետ Փաշինյանի եւ Էբրահիմ Ռայսի արկայի համապատասխաններուշ։ Կողմերը քննարկել են նաեւ ենթակառուցվածքների զարգացման, էներգետիկայի ցյուղատնտեսության, շինարարության անյեվալ բնակավարներում համագործակցությանն առնչվող հարցեր կարևորվել է Բեռնափոխածությունների դյուրացման համար համատեղ ծրագրերի իրականացումը Հայաստան-Իրան երրորդ էլեկտրահաղորդման գծի շինարարությունը ավարտին հասցնելու անհրաժեշտությունը հանդիպումից հետո Հայաստանի եւ Իրանի առራչնորդները ՍԼՄ ներկայացուցիչների համար հանդես են եկել բանակցությունների արդյունքներն ամփոփող հայտարարություններով Էբրահիմ Ռայսին մասնավորապես նշել է Բարի գալուստ է մախթում Հայաստանի հանրապետության մեծ արկո վարչապետին եւ Իրանուղի ցող պատիրակությանanthamnerin կասկած չունեմ վստահեմ որ պարոն վարչապետի այցելությունը կնպաստի երկու կողմ հարաբերությունների հետագա զարգացմանը հարևանության քաղաքականությունը մեր գլխավոր քաղաքականություններից է եւ այս ամիսների ընթացքում մի քանի հանդիպումներ են ունեցել պարոն Փաշինյանի հետ այդ հանդիպումների եւ այսօրվա այցի ընթացքում մենք շեշտել ենք երկու երկրների միջև կապերի զարգացման կարեւորությունը